dann muss er den Jersey. Sagt mir, warum er nimmt er sie? Katsch möchte sie. Ինչ մեծ տարածք ունեն մինչև Մռավ Սարը եւ Մռավ Սարի հետեւը գա շաու Ես տնօրեն եմ ստանում։ Հա, ես տնօրեն եմ։ Մենք բոլորս առողջությանը սպասում ենք, առողջա թիմը մի անգամ եկավ գնաց։ Հա, երկրորդ է դուք եք սրտաբաց սպասում ենք ձեզ մեկ երկրորդ հանդիպում։ Շատ-շատ ուրախ ենք, որ մենք Արցախն ենք, ձեզ յետենք եւ մեկ շաբաթ ակրես միանցնենք ձեզ հետ։ Դիտեմ, ամսում։ Ամեն դե Արմենիան Հայաստանի մասին պիտի խոսվի։ Ես ինձ ինչի ներգրավեցի Արմենա Գաբրանյանն եմ։ Ես շատ բոլորս մեկալի։ Ապրես, ապրես, շնորհակալություն։ Դե բոլորին բարեհաճույք ուրախ ժամանց ինձանից էլ ինձ հաշնանել է, ես ստեղ եմ պատրաստ բոլորին։ Հարցում եմ բարի գալուստ։ Բարև ձեզ։ Ուրախ եմ։ Մեզ բանով է, մեզ համար ձեզ հետ լալու այսօր։ Մենք գիտենք, որ արևիդակ մտանք Արցախը, այդ լույսիդակ մտանք Արցախը եւ այդպես պիտի շարունակվի։ Այո, մենք էլ ինչպես ասում են, հյուր Աստծուն է, բայց դուք հյուր չեք, դուք մերն եք, դուք էս երկրի տերն եք։ Հետևաբար կարող եք դպոխանցենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության ժողովրդի ողջունները։ Ողջույն, սիրելի Արցախ, ողջույն, հարազատ արցախցիներ։ Եկերենք, որ հայերը հաղթեն։ Ալլա Արևմտյան Հայաստանի կամ Արցախի խումբը։ Շնորհակալություն։ Կարող եք եկել, համաձայն։ Այան մատաղնից։ Հա, հա։ Եկեք։ Այան թխած ժինգյալով հացը կերակ, ձեր ոտ լամուծը բարի լինի Արցախում, աշխարհի խաղաղություն լինի, Արցախի խաղաղություն լինի, եւ հող ամբողջ աշխարհը իմանա Արցախի տեղը, ամեն մի ոք ներկայանա Արցախ։ Let's get united and get started, everybody with the goal.
մենք շատ այսօր մեծ բադիվ ունենք անշուշտ Արցախը լալու, մենք պիտի պարսանանք Շուշի, ինչպես որ գիտեք կամ դեղյակեք, մեր ազգային խորհուրդը Արևմտյան Հայաստանի ստեղծվել է Շուշիում դեկտեմբերի 2004-ը, եւ շատ հետաքրքիր է, որ մենք պիտի մնանք մեր թիմով Շուշի մեջ. Մենք եկանք իսկապես, ես չեմ ուզել սխալվեմ, մենք եկանք խախտելու համար, դրա համար պետք է Արցախը, Արցախի թիմը իր դիմադրությունը ներգրավեցնե, որովհետև բավական մեր թիմը մոտիվացիայի մեջ է, ուժ ունի, ուզեմ ասեմ, գամքը իրենտեղն է, եւ իմ կարծիքով շատ հետաքրքիր ժամանակները պիտի անցնենք միասին։ Այ 2004 թվականից ի վեր մինչ այսօր ստեղծման, ինչպես ասացիք, ինչ կարող ենք ասել ձեր գործունեության մասին։ Մենք նայեցեք ինչքան հետաքրքիր է գործունեությունը։ Մենք որ 2004-ին հիմնավորեցինք Շուշիում Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը, անմիջապես գրանցվեցինք ՄԱԳ-ին մեջ, եւ մենք մասնակցեցինք բնիկ ժողովուրդներու իրավունքերու էքսպերտիզը մեխանիզմները, փորձագետներու մեխանիզմները, եւ մենք ենք, որ առաջնորդեցինք բավական ցեղով բնիկ ժողովուրդներու հարցը ՄԱԳ-ին մեջ միջազգային կազմակերպություններուն մեջ, եւ ինձի համար շատ հետաքրքիր է եւ շատ ուրախ եմ, որ Արցախցին այս դարի իր բնիկությունը կհայտարարի պաշտոնապես, ասեմ ինքը գիտե որ բնիկ է, բայց այդպես ավելի պաշտոնական ցեղով շատ կարեւոր է, որովհետեւ լավ գիտեք դուք, լավ գիտեք, որ եթե Արցախի պատերազմը մենք հաղթեցինք, բնիկությունը իր դերը ունի, եւ ադբեսով մենք պիտի շարունակենք մեր ծառայությունը եւ մեր առաքելությունը։ Ինչ է կարծում Կոնիֆայի առաջնությունը եւ խթան կհանդիսանա, որպեսզի Արցախը լավ ճանաչելի դառնա միջազգային հանդիպումը։ Մենք գիտենք Արցախը այսօր որպես նույնիսկ որպես ժողովուրդ ՄԱԳ-ի մեջ ներկա չէ։ Եվ մենք անշուշտ պատրաստ ենք ամեն ինչով օգնելու, որպեսի ներկայացություն ստեղծվի ՄԱԳ-ի մեջ, որպեսի Արցախը որպես ժողովուրդ, որպես բնիկ ժողովուրդ ինքը ներգրավվի, եւ ինքը ՄԱԳ-ի կամ միջազգային գազմագերբությունների մեխանիզմները, աշխատանքները ուսումնասիրի, ասկնա, ճիշտ պատկերացնի ինչ ունենելու եւ կամ ինչպես իր աշխատանքը կարող է առաջ տանել։ Շնորհակալություն ցեզ։